Qarabaghian hakamartutyan verchnakan lutsumը hnaravor e batsarapes dratsakman patjarnere verlutselut yev drants hetevankneri hagtarelut heto. Sputnik Armenia-in tvats hartsazrutyum ais masin asel e Hayastani Harapetyan nakhagah Armen Sarkisyan-e. Nra khoskov patjarnere bazmashert bnuyt unen pastnayne vor vakh khortayin ghekavarutyan ankatal voch hasun yev anherates azgayin ashkharagrakan khagakanutyune dandagh gortsogutyamb rumb e stegtsel. Ayn paythere 1980-akanneri verchin yev hangetsrel hay bnakchutyan etnik zhtumneri yev aryunayegh patryazmi. Armen Sarkisyan-e kartsum e vor hnaravor չէ գտնել կարգավորման իրական մոդելներ հաշվի չառնելով այդ հարցերը նախագահը հիշեցրել է ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի խոսքերը պատմական առանձնահատկության այդ թվում 1915 թվականի հայոց ցեղասպանության ճանաչման կարևորության մասին Հարաբերության նախագահ Արմեն Սարգսյանը ցավակցական հերագիր է հղել Հրայր Հովնանյանի մահվան կապակցությամբ։ Հայաստանն ու հայ ժողովուրդը կորցրեցին լավագույն զավակներից մեկին, վախճանվել է ամերիկահայ հայտնի բարերար հասարակական գործիչ գործարար Հրայր Հովնանյանը։ Մարդ, որը հայրենապաշտության և հայրենասիրության ինքնատիպ օրինակ էր, մարդ, որի համար Հայաստանը պարզ զգացմունքի հայրենիք չէր, այլ անկեղծ նվիրումի և հավատարմության նպատակակետ, որին ծառայեց մինչև իր կյանքի վերջը, ծառայեց այդ բառի ամենալայն իմաստով։ Անկեղծ ցավակցությունները ու վշտակության խոսքերը ես եմ հղում Հովնանյան ընտանիքին և Հովնանյան գերդ դաստանին նշված է Արմեն Սարգսյանի ցավակցական հերագրում Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայկական կողմի բոլոր գերիների անհապաղ վերադարձի հարցով մարդու իրավունքների պաշտպանը դիմել է Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտե։ Ներկայացված հատուկ հաղորդումը կապված է այն փաստի հետ, որ 2021 թվականի մարտի 9-ին ՄԵԴ հրապարակային ծանոթություն է ուղարկել նախարարների կոմիտե նշելով, որ Ադրբեջանի կառավարությունը չի պահպանում գերիների հարցով դատանի սահմանաճամկետները, դատանին տրամադրում է ընդհանրական ու սահմանափակ տեղեկություններ։ ԱՄՆ Հայդատի հանձնախմբի գործողությունների շնորհիվ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հայկական հանձնախումբը նախաձեռնել է երկուսակցական ստորագրահավաք, որով ԱՄՆ նախագահ Բայդենին կոչ է արվում ապրիլի 24-ի ուղերձում ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Հատկանշական է, որ նախորդ ամիս նույն պահանջով երկուսակցական ստորագրահավաք է նախաձեռնվել նաև ԱՄՆ սենատում առանցքային արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսի նախաձեռնությամբ, որին միացել էին թվով 38 սենատորներ։ Թագուհի Էլիզաբեթ II-րդ ամուսնու Էդինբուրգի դուքս Ֆիլիպի մահվան կապակցությամբ ութնօրյա սքի մեջ է լինելու և ոչ մի պարտականություն չի կատարելու։ Արքայազնի մահվան մասին թագավորական ընտանիքը հայտնել է իր Թվիտերյան էջում, խորցավով նորին մեծություն թագուհին տեղեկացրել է իր սիրելի ամուսնու Էդինբուրգի դուքսի մահվան մասին։ Նորին թագավորական մեծությունը կյանքից խաղաղ հեռացել է այսօր առավոտյան Ուինսորի ամրոցում։ Արքայազնը մահացել է 99 տարեկանում։ Ոստիկանությունը հարցակում գործելու և վնաս պատճառելու մեղադրանքով ձերբակալել է Միսիս Շրիլանկա 2019 և Միսիս Աշխար 2020 տիտխոսակիր Քերոլայն Ջուրին, որը հարցակվել է Միսիս Շրիլանկա 2020 տիտխոսակիր Պուշիկա Դե Սիլվայի վրա։ Նա հենց բեմում վերջինիս գլխից կոպտորեն հանել է թագը։ Միսիս Շրիլանկա 2020 տիտխոսակիր Պուշիկա Դե Սիլվան Կոլումբոյի ոստիկանական բաժանմունքի մոտ լրագրողներին հայտնել է, որ պատրաստ է հրաժարվել մեղադրանքներից, եթե Ջուրին հրապարակավ ներողություն խնդրի, սակայն վերջինս մերժել է առաջարկը։